Ողջույն 24 թվին շարունակում է աշխատանքը եւ այսօր տաղավարում կզրուցենք ռազմական փորձագետ Կարեն Վրթանեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Վրթանեսյան, շնորհակալ եմ ես հյուն կալվելու համար։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Այսօր Հայաստանի Հանրապետության անկախության 32-րդ տարին է, բայց այսօր Արցախում ստեղծված իրավիճակով պայմանավորված եւ լախում հանդիպումը լինելու Արցախի ներկայացուցիչների եւ Ադրբեջանի միջեւ եւ պետք է քննարկվի այն պայմանները եւ պահանջները, որը Ադրբեջանը երեք ներկայացրել է, այդ թվում զինաթափել եւ կազմալուծել Արցախի պաշտպանության բանակը, նաեւ կազմալուծել պետական կառավարման մարմինները։ Այսօրվա հանդիպման հետ կապված դուք ինչ եք կարծում, փաստաթուղթ կստորագրվի եւ ինչ համաձայնության կան։ Ես չեմ կարծում, որ ադրբեջանցիները ինչ որ բան են այնտեղ ստորագրելու կամ չգիտեմ, ինչն է նա պետք, եթե իրանք չեն ճանաչում արցախցիների ինքնուրույնության իրավունքը, նայev որ իրենց ինչ որ մեկը պետք է ներկայացնի, ում հետ են ինչ որ բան ստորագրելու, էլի, չգիտեմ։ Երկրորդը, այսպես ասեմ, ոչ մի լավ բան այնտեղ չի սպասվում, Ադրբեջանը իր վրա ոչ մի պարտավորություն չի վերցնելու ամենայն հավանականությամբ, եթե նույնիսկ վերցնել, ոչ մի բան չի կատարելու, ինչպես եղավ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության հետ եւ դատելով Հայաստանի Հանրապետության իշխանությունների արձագանքներից, դա իրենք լրիվ, այսպես ասած, իրենց համաձայնությունը տվել են եռակողմ հայտարարությունը խախտելու, որովհետև ռեալ որևէ աշխատանք Ադրբեջանին հետ բերելու այդ եռակողմ հայտարարության պայմանավորվածությունների դաշտ որևէ նման աշխատանք չի արվել առաջին իսկ օրվանից։ Ադրբեջանը օրինակ 5 կիլոմետրանոց միջանցքեր պարտավորվել, հա, որ 5 կիլոմետրանոց միջանցքա լինելու, որտեղ ադրբեջանցիները չեն մտնելու, դա առաջին իսկ օրվանից խախտվեց։ Այդ երկրորդ ճանապարհ կառուցել, որը պետք է ընդամենը Շուշին շրջանցեր, դրա փոխարեն ինչ որ մի հատ ուրիշ ճանապարհ կառուցեցին, հետո այդ ուրիշ ճանապարհ դրանով պայմանավորված Բերձորը հանձնվեց, ինչը չկար եռակողմում եւ այլն եւ այլն։ Նույնը Սյունիքը պաշտպանող այդ բարձունքների հանձնումը, Հայաստան-Իրան ճանապարհի հանձնումը, միջպետական ճանապարհի հանձնումը, այդ հատվածի հանձնումը, որը կտրեց կապը Գորիսի եւ Կապանի միջեւ, նաեւ Սյունիքի որոշ գյուղերի միջեւ, այսինքն այդ գործողություններում, այդ բոլոր տեղերում հայկական կողմը պետք է կրվեր, հա, այդ պայմանավորվածության համար, Ռուսաստանն էլ օգտագործելով որպես միջնորդ, ըստ էության երաշխավորը այդ ամենի չի Վլադիմիր Պուտինն էր, իր ստորագրությունն այդ թղթի տակ։ Բայց փաստորեն հայկական կողմը ադրբեջանական կողմից բոլոր խախտումները, այդ թումգերիները չվերադարձնել է եւ այլն, այդ ամեն ինչը սենց մարսեց, նույնիսկ ասեց, եթե հիշում եք, նախընտրական, թե մեր եղբայրները մի 1-2 ամիս ավելել կսպասեն, արդեն 2 տարին լրացել է, 2 տարուց ավելա այդ իր խոսքերից հետո եւ այլն, այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունները լրիվ հոգեի են այս ամեն ինչի հետ։ Այսինքն սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը եւ Իլհամ Ալիևը, ինչպես նաեւ միջազգային խաղացողները եկել են համաձայնության, որ Արցախը մատաղ են անում, ընդ որում խախտելով նաեւ միջազգային նորմերը, մի կողմ դնելով, որ Նիկոլ Փաշինյանը ինքնին մանդատ չուներ նման քայլերի գնալու, բոլորը ձևացնում են, թե ուներ, բայց դա շատ լավ գիտեն, որ այդպես չէ, և բայց դա նաև միջազգային նորմերն է խախտում։ Այսինքն այլև այն պահանջները, որ ներկայացնում էր ամիսներ շարունակ, ասում էր, որ Արցախը պաշտպանության բանակ չպետք է ունենա, չպետք է պետական ինստիտուտներ ունենա, նա ուժի լեզվով կարողացավ հասնել դրան եւ երեկվա այդ որոշումը փաստաթուղթը, որը հրապարակվեց Արցախի ղեկավարության կողմից, եթե թույլ տաք ես ընթերցեմ, տեղեկատվական շտաբը փոխանցել էր երեկ, որ արյունահեղությունը դադարեցնելու համար Արցախը ծանր զիջումների է գնացել, պայմանավորվածություն է ձեռք բերվել Ռուսաստանի Դաշնության խաղապազորախմբի տեղակայման գոտու ցինցարարողների դուրս բերման
եւ ամբողջական զինաթափման մասին։ Լեռնային Ղարաբաղի տարածքից դուրս բերել ծանր տեխնիկան ու սպառազինությունը դրանց շուտապույտ ուտիլիզացման նպատակով։ Դա նշանակում է դուրս են բերում ոչ թե Հայաստանի Հանրապետություն, այլ հանձնում են ադրբեջանցիներին այդ տեխնիկան, բայց կարևորը ուժի ճնշման տակ, ուժի գործադրման սպառնալիքի տակ ստորագրված որևէ փաստաթուղթ դրց միջազգային նորմերի իրավունք առոչինչ է։ Սրանից հետևում է, որ ամեն գնով փորձելու են պահեն Նիկոլ Փաշինյանին, որովհետև ցանկացած նորմալ հայկական իշխանություն, որը Նիկոլ Փաշինյանից հետո գա, այս ամեն ինչ չի թողելու այսպես։ Արդեն ուշ չի լինի, պարոն Վարդանես։ Ինչի համար ուշ։ Դե եթե մենք արդեն բանակ այնտեղ չենք ունենում, պետական մարմիններ չենք ունենում, Արցախն ադրբեջանի կազմում։ Սյունիքը պահելու համար ուշ է, թե ուշ չի։ Արցախի մասին եք խոսում։ Սևանա լճի ափը պահելու համար ուշ է, թե ուշ չի։ Ադրբեջանի հաջորդ քայլը, ադրբեջանի հաջորդ քայլը լինելու է, շատ հավանական կանեմ համարում, իր անվտանգության, հենց իր սահմանների էլ ավելի ամրապնդման տեսանկյունից դուրս գալ մինչև Սևան։ Ինչի մասին չի թաքցնում, եւ խոսում է եւ ասում է, որ պետք է դե այսօր ասում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչում է, բայց որն է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, դա չի նշվում։ Իսկ մինչև այդ ինքը հայտարարել է, որ Սյունիքից մինչև Իրավան, Երևան իրենք բաներ ունեն, հավակնություններ ունեն, հա։ Հավակնություններ ունեն ադրբեջանցիներ լցնել Հայաստանի Հանրապետություն եւ այլն եւ այլն։ Եկեք հասկանանք, ոչ մի բան չի վերջանում։ Եթե դու ունես երկու ամրոցից մեկը նվիրում ես Թշնամուն, Թշնամին այն զորքը, որը ստիպված էր այն մյուս ամրոցի շուրջը պահել, հիմա բերելու է այս քո ամրոցի վրա հարձակվի։ Դա որևէ տրամաբանություն, այդ ստոր ցինիկ ու ապուշների համար հաշվարկած հեքիաթը, թե Արցախը տանք հանգիստ ապրենք, դա լրիվ իրականության հակառակն է, որտեղ Արցախը տալիս ես, էլ ավելի անհանգիստ ես ապրելու։ Ոչ մի բան չի վերջացել, չի փոխվել Իլհամ Ալիևը, չեն փոխվել ադրբեջանցիները, չի փոխվել Էրդողանը։ Տեղափոխվում է պատերազմը Հայաստան, այսինքն։ Այս պատերազմը վաղուց է տեղափոխվել Հայաստան, նամանավանդ հաշվի առնելով, որ Արցախը դա Հայաստան է։ Եկեք հիմա էլ չընկնենք ինչ-որ դիվանագիտական բաների հետևից։ Եկեք սենց ձևակերպեմ, Հայաստանի Արցախը Հայաստանի պետականության հենասյուներից մեկն է, Հայաստանի Հանրապետության պետականության։ Եթե որ ասում են Արցախը տանք մեր ինքնիշխանությունը փրկենք, ինքնիշխանությունը փրկելով չի, ինքնիշխանությունը պահելով է։ Եթե դու մի բան հանձնում ես, դրանով ինքնիշխանությունը չի կարող ուժեղանա։ Եթե մարդը երկու ոտի վրա կանգնած է, իրան ասում ես՝ արի մի ոտը կտրենք, որ ավելի կանգուն լինես, չի լինում այդպես։ Աբսուրդ է դա, ձեռ են առնում։ Իսկ Արցախի պաշտպանության բանակի կազմալուծումը ինչ հետևանքներ ունենալու հենց արցախցիների համար, որովհետև ամեն դեպքում արցախցիները շարունակում են դրա մասին խոսեմ։ Անպաշտպան իրավիճակում են, ով է լրիվ անպաշտպան են։ Մենք տեսանք, որ ռուս խաղապահները ոչ մի բան չեն անում ըստ էության, ու չունեին մանդատ ինչ որ բան անելու։ Երբ 20 թվականի նոյեմբերից հենց Հայաստանի Հանրապետությունից Նիկոլ Փաշինյանը սկսեց քանդել պաշտպանության բանակ ու դուրս բերել ընդդերից, ու հեքիաթներ էր պատմում, թե ռուսները կպահեն։ Այդ 2,500-3,000 ռուսը ինչ են պահելու այնտեղ, եթե դու 20,000 զորքը այդտեղից սկսում ես հանել, քանդել, սպաներին դուրս բերել, տեխնիկան դուրս բերել եւ այլն։ Հա, կստույցան քանդեցին պաշտպանության բանակը, հիմա էլ ասում են, դե ռուսները թողանեն։ Այդ ռուսները, եթե տեսնում են դու ինքդ ամեն ինչ անում, դու գնում քո Թշնամու այդ քո ժողովրդի մեջքի հետո բաներ ես պայմանավորվում։ Եթե տեսնում են, որ դու ինքդ քո բանակը քանդում ես, որ երկիրը գավ չունի, Ռուսաստանը, Իրանը, Միացյալ Նահանգները, ով է գժվել գամտնի դրա տակ, որպես ինչ։ Դե հիմա արցախցիներն ավելի խոցել եւ ավելի ծանր վիճակում են հայտնվում։ Արցախցիները հիմա ահավոր վիճակում են։ Եկեք չասենք, հա, սպառնալիք եւ այլն, այդ ամեն ինչ արդեն սպառնալիք չէ, արդեն իրականություն է։ Սպառնալիքն է արդեն իրականացվում եւ ու ամենասարսափելին, որ այսօր Հայաստանի իշխանությունները փոխանակ, չգիտեմ, 24 ժամյա ռեժիմով ամբողջ աշխարհի վրա հերարցակեին ինչա կատարվում հիմա գյուղերում, ինչ կորուստներ կան քաղաքացիական եւ այլն, ոչ մի բան չի արվում։
Կարծես թե ինչ որ, չգիտեմ, հեռավոր Աֆրիկայում ինչ որ անհասկանալի բաներ են կատարվում։ Այս Աֆրիկայում չի, այս Հայաստանի քաղաքացիների հետ կատարվում ինչ կատարվում է։ Այն մարդկանց, որոնց պարտավոր է պաշտպանել Հայաստանի կառավարությունը, պարտավոր է ազգամանադրության, այդ մարդիկ ունեն հայկական անձնագրեր։ Ալիևի թիրախում ոչ միայն պաշտպանության բանակն է, այլև հենց զինվորականները եւ Երևանից տեղեկություններ կան, այո, բոլոր տղամարդիկ եւ ցուցակա ներկայացրել, ասում են 30,000 դա ցեղասպանություն, օրինակ տղամարդկանց, թիրախավորել ինչ որ մի խմբի, ազգային խմբի, առանց որի այդ ազգը չկարող գոյություն ունենալ։ Դա սա արդեն հստակ ցեղասպանություն, թող ոչ մեկ, ոչ մի ամերիկացի, ոչ մի ռուս, ոչ մի եվրոպացի Իրանը շիտեղ չդնի, փորձելով ձևացնել, թե դա Նիկոլ Փաշինյանն է որոշել։ Ցեղասպանությունը դա մարդկայինության դեմ հանցագործություն է, որի համար կարող են դատել ցանկացած երկրում։ Այսինքն, եթե նույնիսկ հանցագործությունը հիմա, օրինակ, Հայաստանի Հանրապետությունը որպես ՄԱԿ անդամ երկիր, ՄԱԿ-ի անդամ երկիր, կարող է դատել Բրազիլիայում ցեղասպանության համար մեղավորներին կա այդպիսի մանդատ ըստ միջազգային իրավունքի։ Ցեղասպանությունը այնպիսի հանցագործություն է, որի դեմ պետք է պայքարեն բոլոր երկրները։ Չեն կարող ասեն, դե դուք դա ձեր մեջ որոշել եք, ինչ ուզում եք արեք, չկա տենց բան։ Այդ կոպիտ ոտնահարումա միջազգային իրավունքի, որը այս պահին բխում է տարբեր խաղացողների շահերից, աչք են փակում ու ձևացնում են, թե սա նորմալ է, մեզ էլ համոզում են, հանգիստ նստեք, ոչ մի բան մի արեք, լավ կլինի։ Դա սենց է ձևը, չէ տենց չի ձևը։ Իսկ իրավիճակի մասին դուք տեղեկություններ ունեք, որովհետև խոսում է 200 զոհի, 400 վիրավորի մասին։ Ես վստահ եմ, որ ավելի շատ են և զոհերը, և գերիները, ցավոք, ուղղակի սա էլ է բան, որ չի տարվում աշխատանք, օրինակ հասկանալու ինչ է։ Եվ փաստորեն կորացներն են շատ, իսկ մոտ ցանցերում է մարդիկ կարողանում ինչպես իրար գտնել կամ տարածել։ Կներեք, այս են բանն է, որ պետք է պետություն աշխատի։ Մենք այս պահին այն մարդիկ, ովքեր զավթել են մեր պետություն, իրանք գործում են թշնամու հետ ձեռք ձեռքի տված։ Մենք հիմա խոսում ենք, չգիտեմ, չեմ ուզում չարաշահեմ, բայց պետական դավաճանությունն է սա, ուրիշ կերպ հնարավոր չի ձևակերպել։ Ըստ էության հենց հիմա դատախազությունը, եթե լիներ հայկական դատախազություն, պետք է մի շարք քրեական գործեր հարուցեր կառավարության անդամների դեմ, առաջին հերթին Նիկոլ Փաշինյանի։ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ այն փաստաթուղթը, որը ստորագրվել է, ներողություն, հանցավոր անգործություն առնվազն այդ հոդվածը կա, 100,000-ից ավելի հայաստանի քաղաքացին է այսօր հայաստանի կապուտ անձնագրերով, այսօր բախտիկը մաճույքին են թողված, մենք փորձում են համոզել, որ դա նորմալ է, որ դա հանուն պետության է։ Ոնց կարող է պետություն, հանուն պետության լինի, այդ պետության 100,000 քաղաքացու շպրտելը։ Փաշինյանն ասում է, որ ի գույտություն։ Գլուխ պատով է տալիս Փաշինյանը այդ հայտարարությունը, այսինքն ոչ մի ձևով եկեք իրան չմեկնաբանենք, ինքը հանցագործ է, հիմա ինչ ասես կասի։ Երևույթը, որ փաստորեն Արցախի հետ կապված ամեն բան Փաշինյանի այսպես ստորագրությունով տեղ ունեցա, բայց այս վերջին գործողությունները, որ մենք համաձայնեցինք դա անելու, չկա այնպիսի մանդատ, որ ինչ-որ մեկին տա իրավունք ցեղասպանությունը թույլատրելու։ Սա մարդկության բոլոր օրենքներին, ինչի վրա կառուցված է Միացյալ Ազգերի կազմակերպությունը, սա մարդկության բոլոր օրենքներին հակասում է։ Ասենք չկա այնպիսի օրենք, չէ, որով ինչ-որ մեկը որոշի, որ, չգիտեմ, մի քանի հազար, չխոսենք 100,000-ից ավել մարդկանց մասին, ասենք, չգիտեմ, 5,000 մարդ որոշել եմ սպանել, կին, երեխա, մեծ, ասենց, չի կարող, չէ, տենց բան լինի, ասենք, չի կարող Ջո Բայդենը ու Վլադիմիր Պուտինը ստեն որոշեն, որ պետք է ինչ-որ երրորդ երկրում մարդ սպանեն, նույն ձևի, եթե Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ես սրա այդ գործ չունեմ, բա ոնց է թույլ տվություն տալի Ադրբեջանը, որ ինչ ուզում է անի, ոնց գործ չունի, եթե աշխարի բոլոր օրենքներով, միջազգային հանրության ընդունած բոլոր օրենքներով, ինքը պետք պլյուս նաև Հայաստանի Հանրապետության օրենքով, ինքը պետք է իրան ճղեր, որ Հայաստանի քաղաքացիները կյանքը վտանգված է, ցեղասպանվում է, սա ցեղասպանություն է։ Դեպ տենց բան կա, որ ցեղասպանությունը պետք է ինչ-որ շատ մեծ թվով մարդիկ զոհվեն, ոչ, ըստ ազգային պատկանելության ինչ-որ խմբի մաս ոչնչացնելը, այդ նպատակ ունենալով ոչնչացնելու խումբը կամ դրա մի մասը, դա արդեն ցեղասպանություն է։ Բաց այդ ցեղասպանությունը ազգային և կրոնական հիմքով։
Իսկ տեղեկություն ունեք իրավիճակի հետ կապված, որովհետև այնտեղից այնպիսի տեղեկություններ են գալիս, որ շրջափակում կա Մարտունիում, նաև զոհերի հետ կապված խոշտանգումների մասին է խոսվում։ Այդ ամեն ինչ հաստատ կլինի։ Հիմա այդ կներեք գազանների ոհմակը բաց են թողել մարդկանց մեջ, անպաշտպան մարդկանց մեջ։ Էլ ոնց դնենք դրա անունը։ Մենք բոլոր մարդիկ, որոնց մենք զգուշացնում ենք, որ սենց է լինելու։ Զգուշացնում ենք 44 օրյայի հաջորդ օրվանից այդ փաստաթուղթը տենց դուս եկավ, մենք զգուշացնում ենք սրա մասին։ Զգուշացնում ենք Facebook-ում հարյուրավոր հարցազրույցներում եւ այլն, ինչ որ մարդիկ գալիս էին մեզ, ասում են, չէ, չափազանցնում եք եւ այլն, տեսակ ինչ եղավ։ Տեսակ, որ չէ, ճիշտ ենք ասում։ Ու հիմա այլ ենք ասում, նույնը լինելու է Հայաստանի տարբեր հատվածներում, եթե ոչ մի անգամից ամենուրեք։ Մենք այսօր ճշտամուն թողել ենք մեր տուն։ Ու այդ մարդը ինքը Հայաստանի անունից է խոսում ամբողջ աշխարհի հետ։ Սեպտեմբերի 10-ի դեպքերը հնարավոր էր կանխել, որովհետև այս սեպտեմբերի 10-ի դեպքերը Արցախում ինչ որ տեղ ունեցավ 2 օր առաջ, Փաշինյանը մեկ շաբաթ էր ասում էր, որ կուտակումներ կա սահմանին, ավելի նույնիսկ Քաշյանն ասում էր, մենք ասում ենք հաղորդագրություններ էին ասում էր, ուղարկել, որ իրենց խոսքով ասած գործողություն, հակահաբեկչական գործողություններ պետք է իրականացնեինք։ Իհարկե կարելի էր կանխել։ Հայաստանը դրա լծակները ուներ, ինչքան է ձևացնի, թե չուներ։ Ռեալ պետք էր աշխատել միջազգային հանրության դեմ։ Եթե դու ասում ես, դա իր տարածքն է, ես ոչ մի բան չեմ անելու, դու դրանով կանաչ լույս ես վառում ցեղասպանությանը։ Եթե ասում ես, ես ձեռքերս լվանում եմ, ոչ թե ասում ես, ես մարդկանց տեր եմ, ես պաշտպանելու եմ ես մարդկանց, միջազգային հանրություն զարթնիր, ոչ թե լայվերով է դա արվում, դա արվում է ռեալ հանդիպումներով, ռեալ պահանջներ ներկայացնելով։ Առաջին հերթին հենց Ռուսաստանի հետ շփվելուց, ոչ թե դու շատ հարմար առիթներ ես տալի Ռուսաստանին, որպեսզի իր պարտավորությունները չկատարի։ Հայաստանի հետ կապված տեսանք, որ Ալիևը այսպես շատ ոգևորված էր երեկվա այդ հայտարարությունից հետո, կարծես թե ողջունում էր իշխանությանը, որ իհարկե պետք է ողջունի։ Իրանք ընդհանրապես ընդդեմ մի հատ լավ կլինի, չգիտեմ, մի հատ հրապարակի անում տան Փաշինյանը անում, մի հատ բյուստ դնեն գոնե, այդ էլ անշնորհակ ժողովուրդ են ադրբեջանցիները։ Ասենք հենց հիմա պետք է մի հատ Փաշինյանի արձան կանգնացնեին այնտեղ, ու ինչու մի հատ հրապարակ վերանվանեին, կարևոր հրապարակ։ Իլհամ Ալիևի կյանքի երազանքը իրագործեց Նիկոլ Փաշինյանը։ Հայկական ներկայությունը Արցախում անդադար 2000 տարուց ավել եղել է։ Եվ մա փաստացի նաև հայերի հետ վերացում։ Նիկոլ Փաշինյանը հանցագործա ոչ միայն այս ժամանակի այս հատվածում, այլ ասենք ամբողջ հայկական պատմության մեջ երևի ամենահորի կերպարներից մեկն է։ Ամբողջ հազարամյակների պատմության մասշտաբով, ասենք չեմ ուզում ուղղակի եթերում արտահայտվեմ ինքը ինչ է, ասենք մեր ազգի են դավաճանների մի հատ պատկերասրահ ունենք, հա, չգիտեմ, Մելիք Շահնազար եւ այլն, այ ինքը կարող է այդ բանը ղեկավարի, թե ինչ որ գլխավոր պատվավոր տեղ կարող է զբաղեցնի այդ պատկերասրահում։ Եվ երեկ երբ Ալիևը այդքան ոգևորված խոսում էր, ասում էր, ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, իհարկե չէր ասում 29800 քառակուսի կիլոմետրը, հավանաբար ինչպես դուք եք նախաձեռնել։ Իսկ գիտեք ինչի՞ չի ասում 29800 կամ ինչ որ տես բան։ Գիտեք ինչի՞ չի ասում, որտեվ այդ 29800 կիլոմետրը ըստ էության որոշված կարսի պայմանագրով։ Հիմքը դրված է կարսի պայմանագրով։ Կարսի պայմանագրի կողմը երաշխավորը ստորագրողը ըստ էության սովետական միություններ, դրանից հետո արդեն իրավահաջորդ սովետական միություն, այսինքն Ռուսաստանը։ Եթե Ռուսաստանը դուրս է գալիս այս տարածքից, կարսի պայմանագիր այլևս չկա։ Էլ ինչի վրա է հիմվում այդ 29800 քառակուսի կիլոմետրի միֆը։ Մենք եվ աղը կասի, նույն Նիկոլ Փաշինյանը իրավոճով կասի, վայ, բա կադաստրի թուղթ չունենք, որովհետև էն հին կադաստրի պետը գնաց։ Դրա համար 29800 քառակուսի կիլոմետրը չեն կարող։ Հեքիաթա, այն որ ասում է ռուսներին հանենք, մենք ապրենք 29800-ով, օքեյ, ռուսներին հանեցիր, իսկ ով էր այդ 29800-ը ֆիքսել, ով էր ամրագրել, Ռուսաստանը։ Թուրքիան էլ ինչի հետ պետք է հաշվի նստի, կարսի պայմանագրի նախորդ պայմանագիրը ըստ էության դա Ալեքսանդրապոլի պայմանագիրն է,
Չնայած այդ էլ չեն ճանաչի։ Ալևն ասում էր, ձեր հողերի վրա մենք այլևս աչք չունենք։ Ո՞նա մեր հողը, ինքը ասում է մենք հողեր չունենք։ Ինքը ասում է, որ մենք երկվոր ազգ ենք, ցեղ ենք այստեղ։ Ամբողջ ադրբեջանական քարոշությունը դրա վրա է կառուցված, որ մենք ինչ-որ հող չունեցող ազգ ենք, իբր թե, հա։ Հիմա եկեք հասկանանք, ասում է ձեր հողերը, ո՞րն է մեր հողերը։ Ասում է գնացեք Պարսկաստան, դուք Պարսկաստանից եք եկել, այդ է իրանց ասածը։ Հասկանում ենք, չէ, որ չկա ոչ մի բանի ճանաչում։ Հենց մարսեցին Արցախը, միանգամից մի վարկյան չի անցնելու, անցնելու են հաջորդ քայլերի։ Էլ արդեն ես չգիտեմ, ինձ ոչ չղեմ, որ դսա հասնի մարդկանց։ Շատ հաճելի է մտնել ինչ-որ ծակեր, պահկվել ու ասել, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, հրապարակում մեր դուրը չի գալի, հրապարակ դուրը չի գալի, գնացեք ազատության հրապարակ։ Հետո դուր չի գալիս, գնացեք ՄԱԿ-ի դեմ, կանգնեք, գնացեք թեկուս Ռուսաստանի դեսպանության դեմ, դուրս եկեք, մի բան արեք, սենց անասունի պես մի մտեք ծակերը, կներեք, մի քիչ ահավոր ճղայնացած եմ, մի քիչ չէ։ Ասենք ինչքան կարելի է չնկատել, շատ լավ է նկատում են, ուղղակի չնկատելու տեղ են դնում, ես ցույցում հանգիստ թողելու են ապրել, չէ, այն ինչ կատարում է արցախցիների հետ, ստեղել է իրականություն դառնալու ու շատ շուտով։ Այն մարդիկ, որ այսօր չգիտեմ, իպատեկ են գնում, բնակարաններ են գնում, որ դե 10 տարի կփակվենք, լավ կլինի, վստահեք, որ այդ 10 տարին ունեք, վստահեք, որ այդ բնակարանները վայելելու եք։ Եվ չի թաքցնում Ալևը, ոչ մի գործողությունները, Ալևը չի թաքցնում, ինքը ստիպված կլիներ թաքցներ, եթե իր դեմ ինչ-որ հակառակորդ լիներ, այսօր իր դեմ հակառակորդ չէ, այսօր իր դեմ Նիկոլ Փաշինյանը, որ ձեր-ձերի տված իր այդ աշխատումը։ Եվ ռուս խաղապահների հետ կապված ինչ է կարծում, ինչ պետք է լինի հիմա, երբ եթե այսպես իրավիճակ է ստեղծվել Արցախում, նրանց ներկայության հարցը ինչպես է լինի։ Չգիտեմ, այդ հարցը ինձ չէ։ Եվ եթե ռուս խաղապահներն են դուրս գան, ապա այնտեղ շատ ավելի սարսափելի իրավիճակ։ Չէ, հիմա ռուս խաղապահները արդեն համարյա ոչ մի բան չեն անում։ Ու նորից եմ կրկնում, քաղաքապահները դա ավելի շատ քաղաքական գործոն էին։ Եթե դրա տակ եղած ռազմականը տակից քաշում հանում ես, մյուս կողմից է Ռուսաստանը խրվում է Ուկրաինայում, ես արդեն լրջագույն խնդիր է լինում։ Ու էլ եմ ասում սրա մասին, նոյեմբերի 9-ին խոսվել է, նոյեմբերի 9-ի այդ հայտարարությունը հրապարակվելուց հետո եռակողմ, սրա մասին մենք խոսել ենք, որն էր մանդատը այդ խաղապարների, այդ խաղապարները այդպես է մանդատ չստացան։ Եվ Ադրբեջանը բնականաբար չի ցանկանա երկարացնել նաև պայմանագիրը։ Այո, երբ որ ասում ենք, որ 25 թվականին Ալիևը չի սпасելու, մեզ ասում են, չէ, ինչ եք խոսում, ով Ալիևը, որ Ռուսաստանի դեմ դուս գա, բայց Ռուսաստանը հիմա այն կարգի է խրված, որ ստիպված է հաշվի նստել եւ Ալիևի հետ, եւ ավելի մանր ինչ-որ դեմքերի հետ Ալիևից։ Ինչ ստեղծվում է այնպես իրավիճակ, որի նպաստ չի լինում Հայաստանը։ Չէ, դա մեր խելքից է ավելի շատ։ Չէ, դա մեր խելքից չի։ Դա Նիկոլ Փաշինյանի հանցագործությունների հետևանքն է։ Վրաստանում վրացական ազգային իշխանություններ են, ու ունենալով հարյուրավոր լուրջ խնդիրներ Ռուսաստանի հետ, իրանք հիմա չեն փորձում Ռուսաստանին կատաղացնել։ Դու եթե ուղարկում ես, հատուկ ցուցադրաբար ուղարկում ես քո կնոջը Կիև, Եվ մեծ վեճերն էլ ասաց, որ մեր թշնամու մոտ թխված կաբրիտները վերցան։ Շատ սիրուն իրար հետ, պասերով, իրար առիթներ տալով, իրար հնարավորություններ տալով, իրար պարտավորություններից խուսափելու։ Շատ, շատ սիրուն, սենց համակարգված ձևով։ Եթե Նիկոլ Փաշինյանը Աննա Հակոբյան չուղարկեր Կիև, այդ ինչ էր։ Այս ամենը դրա հետևանքն այն, որ հետո ասում են, պետք է ռուս խաղապահներ անեն, յա։ Բա որ ռուս խաղապաները պետք է անեն, դու ինչի՞ զորքը անեցիր, պաշտպանություն բանակը ինչի՞ անեցիր, որ չկարողանան անեն, ինչը պետք է անեն, հա, այդ տարածքը ո՞նց պետք է պահեիր մի բուր բանով, զինված ուժերով։ Արցախի անվտանգությունը պաշտպանության բանակը 20,000-ից ավել մարդ էր պաշտպանում, մինչև 2018 թվականը։ Այդ 20,000-ից մոտավորապես 10,000-ից ավելը եթե հանում ես, բա հետո բա վերջի ի՞նչ է լինելու այդտեղ։ Բայց հիմա լրիվ կազմարոցման մասին ախր պահանջը դրված եւ հիմա դա արդեն կազմարոցվել է, կներեք, էլ ախր եկեք բենզինաթափելու ամբողջապես պաստորեն։ Երևի մի հատ ոստիկանություն կլինի։ Չի լինելու ոչ մի բան, ամեն ինչ է, ոստիկանությունը լինելու ադրբեջանական։ Այդ մարդկանց է կոնսլագերներ են կողելու, ասած տղամարդ 30,000 տղամարդու բանդեր են դատելու են, հա,
համակենտրոնացման ճամբար, ասենք կոնկրետ լրիվ, ասենք ցեղասպանության սխեմա է սա։ Ու աշխարհում դա շատ լավ հասկանում են, ոչ մեկ թող չասի, վայ էս ինչ եղավ։ Ուղղակի գեղեցիկ փաթեթավորում են իրավունքները, անհատականություն։ Այո, այդ ամեն ինչ ասում են, դե մենք ինչ, այդ ձեր Նիկոլ Փաշինյանը, դուք ձեր ընտրած Նիկոլ Փաշինյանը, հենց այդ պատճառով է հիմա, ահա որ կարևոր Նիկոլ Փաշինյանից ազատվել, մինչև Հայաստանը չազատագրվի, մենք ոչ մի բան չենք կարողանենք, անընդհատ կորուստներ են լինելու, անդադար ինքնիշխանությունից են խոսում, այսօր Ադրբեջանը գործարանը կանգնացնում Հայաստանի տարածքում, ինքնավորոշում օդանավականով Հայաստանի տարածքում եղած օդանավական ինքնաթիռ կիշնի, թե չիշնի, երբ ուզում կրակում է, ինքնա մեր ճանապարհները փակում, խեղտում մեզ, հետևողական ձևով, երբ թշնամին մտնում էր, Նիկոլ Փաշինյանը ասում էր, չէ, չէ, չենք դիմադրելու, հանգիստ ամրացեք այդ դիրքերում, ու ասում է, այդ սարի վրա տարվա կեսը ձյունա, բայց այդ սարը չենք պահելու, բայց ոչինչ, որ այդ սարը պահում էր այն ճանապարհը, որը կապում է Սյունիքը Երևանի հետ։ Եվ մեր 2.5 տարի չեն կարող նրանց հեռացնել այնտեղից։ Չեն անում, ոչ թե չեն կարող, չեն ուզում։ Առաջի պայման, առաջի պահերին, առաջի շաբաթներին դա հնարավոր էր, դա չարվեց։ Երբ թշնամին առանց մեկ կրակոցի մտնում է քո տարածք մայիսի 12-ին Սևլիջ եւ այլն, այն ինչ հիմա դրա հետևանքներն են, այն ինչ հիմա է, մտնում ա ու դու ասում ես, ես չեմ կրակելու, այդ շտամին է հասկանում ա հստակ, բա որ չի կրակելու, սկսելու, ուրեմ ես հանգիստ կարող եմ տեխնիկա բերեմ, ուստի ամրանամ, բերում ա շինարական տեխնիկան, վարկենապես արագանում ա, ամրանում ա, հետո սկսում ա կրակել, արդեն ինքն ա սկսում կրակել։ Նախորդ տարվա սեպտեմբերի 13-ի դեպքից հետո բավական բարենպաստ դիրքերում է հայտնվել եւ շատ հեշտ իրախավորել։ Մինչեւ էդ էլ մայիսի 12-ից սկսած, մինչեւ էդ էլ դեկտեմբերին, հանձնելով Սյունիքի ամբողջ այդ պաշտպանությունը եւ այլն, քայլ առ քայլ գալիս են առաջ, ամեն անգամ ինչ որ ապուշություն դուս են տալիս տեղ, բայց որևէ լուրջ դիմադրություն դրան չի ցուցաբերվում։ Եվ ինչ է պետք, ինդիմությունը ինչ կարող է անել, մենք տեսնում ենք հանրահավաքներ, բողոքի ցույցեր, բայց գիտեք, այդ հարցը տվեք ինդիմությանը, հա, իսկ հասարակության մասին խոսելը կարելի է ձեզ համար, դա էլ պետք, դուք ինդիմությանը չեն հավաքվում, եթե դեմ են ինդիմության ունեք հասարակության ինչ-որ մեծ հատված, այդ դեպքում ինչու չեն դուրս գալիս Արցախի համար, այն ինչ որ կատարվեց Արցախում, իրենք համաձայն են այդ ամենին, որովհետև ամբողջ պետական ռեսուրսը աշխատում է մարդկանց խաբելու, մոլորեցնելու, քնացնելու, այդ ծակերում պահելու ու նաև վախացնելու վրա։ Այսպիսի քարոշչական սենց ճնշում ես երբեք չի եղել Հայաստանում։ Այն որ ամեն հարթուկից արցախցիներին են փնովում, այս վիճակում մեր հայրենակիցները մեր արյունը ունեն, այս մարդիկ կոտորվում են, իրանց դեմ այնպիսի մի խայտառակ, ես մեղադրում եմ, եթե ինչու միջևեր չպայքարեցին, ավելին այս ԿՊԱ-ականները բան են անում, ձեռ են առնում, մի խինդ, մի ուրախություն հեգնում են, ասենք ես ինչ ա, այդ իրանք պահում են այնց, ոնց որ ֆաշիստը պետք է պահեր իրան օկուպացված տարածքում, էլ ոնց ա լինում երկրի օկուպացիան, հենց սենց ա լինում, կներեք էմոցիոնալ բանի համար։ Հավ, շնորհակալ եմ զրույցի համար, տաղավարում զրուցում էի ռազմական փորձակետ Կարեն Վրդանեսյանի հետ, կհանդիպենք։